ամերիկացի միլիոնատեր Ռոնդին Լանկաստերը վախճանվելուց առաջ մի կտակ է գրում. Համաձայն որիշ 14 միլիոն դոլարը և 27 սենյականոց շքեղ առանձնատունը կտակում է ոչ թե իր հարազատներից մեկին, այլ 4 տարի առաջ Աֆրիկայից իր համար բերված և իր տան անդամը դարձած արագիլին, Գրամսին։ Չնայած ահռելի հարստությանը, Գրամսը շատ տխուր է։ Այդ իսկ պատճառով Լանկաստերը երբեմնի փաստաբանը որոշել է Գրամսի համար ընկերուհի բերել։ Անհրաժեշտության դեպքում նույնիսկ 4-ը։ Այսքանը։